Ստամբուլում Փաշինյան-Էրդողան հանդիպման ընթացքում հնարավոր է որևէ փաստաթղթի ստորագրում, թե ոչ, արդյոք ի վերջո կյանքի կկոչվի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր ունեցողների համար հայ-թուրքական սահմանի բացման նախապես ձեռք բերված պայմանավորվածությունը, և որպես հարցի շարունակություն վարչապետի խոսնակը երեկ ասել էր, որ Փաշինյան-Ալիև հանդիպում նախատեսված չէ, այնուամենայնիվ հնարավոր է պատրաստից որևէ հանդիպում տեղի ունենալ և քննարկում ձեռք բերվի խաղաղության պայմանագրի ստորագրման վայրի հետ կապված, և նաև այս այցին ընդառաջ Ալիևի կողմից հերթական անգամ խոսեց ադրբեջանցիների այսպես կոչված պատմական հայրենիք վերադառնալու մասին։ Արդյոք սա համարում եք նախապայման խաղաղության պայմանագրի ստորագրման և ադրբեջանական այս նախապայմանի ի պատասխան արդյոք Հայաստանը դիտարկում է հայերի Բաքու, Սումգայիթ, Արցախ վերադառնալու հարցը։ Շնորհակալ եմ։ Մենք մշտապես փորձում ենք կառուցել հայ-թուրքական հարաբերությունները հայ-ադրբեջանական հարաբերությունների կոնտեքստում, բայց պետք է հաշվի առնենք, որ Հայաստան-Թուրքիա երկկողմ հարաբերությունները ունեն կարևոր նշանակություն, հաշվի առնելով, որ մենք չենք կարող փոխել աշխարհագրությունը և մենք պետք է մեր հարևանների հետ ունենանք բարի դրացիական հարաբերություններ, որոնք հնարավորություն կտան այս փոթորկող աշխարհում ձևավորել այնպիսի միջավայր, որը թույլ կտա երկարատև և կայուն խաղաղության բերի տարածաշրջանում։ Հատկապես այս զարգացումների ֆոնին մեծ նշանակություն ունի ուղղակի կապերը, որոնք և ամրապնդում են վստահությունը, և հնարավորություն են տալիս, հա, ըստ էության, պարզաբանել այն բոլոր հարցերը, որոնք կարող են առաջանալ երկկողմ հարաբերությունների շրջանակներում։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է փաստաթղթերի ստորագրմանը կապված երրորդ դիվանագիտական անձնագրեր կրող կամ երրորդ պետության քաղաքացիների Հայաստան և Թուրքիա առանց հատուկ արտոնագրի այցելության հնարավորության հետ, ապա դուք գիտեք, որ մենք ավելի լայն օրակարգ ունենք և մենք, ըստ էության, մշտապես խոսում ենք և շարունակելու ենք խոսել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նորմալացման, նորմալ բնականոն դիվանագիտական հարաբերությունների հաստատման և այդ հարաբերությունների հաստատումից հետո առավել ակտիվ, հա, հնարավորություններ ընձեռելով մեր քաղաքացիներին, տնտեսվարողներին, առևտրային, տնտեսական և այլ հարաբերությունների մեջ մտնելու Թուրքիայի Հանրապետության հետ։ Ինչ վերաբերում է այլ հարցերին, ենթադրություններ կարելի է շատ անել, բայց ես, չէ, նախապայմանների մասին է։ Տեսեք, խաղաղության համաձայնագրի տեքստը համաձայնեցված է։ Դա նշանակում է, որ բոլոր հոդվածները համաձայնեցված են։ Հիմա մենք կարող ենք խոսել պայմանագրի կնքման ժամանակի և վայրի մասին։ Իհարկե, շատ կարևոր է, որպեսզի կողմերի միջև լինեն այնպիսի կառուցողական հարաբերություններ, այնպիսի փոխադարձ վստահության մթնոլորտ, որը թույլ կտա, հա, նախապատրաստել այդ պայմանագրի ստորագրման գործընթացը։ Այս առումով, իհարկե, տարածաշրջանային կոնսենսուսը հարցի վերաբերյալ մեծ դերակատարություն ունի և մեր հարաբերությունների հարևանների հետ և հարևանների դրական դիրքորոշումը խաղաղության գործընթացի վերաբերյալ շատ կարևոր գործոններ կհանդիսանան իրական խաղաղության հաստատման համար։ Փախստականների վերադարձի մասին, մասնավորապես այս նախապայմանի, թերևս հանրությունը տեղյակ չի, խաղաղության պայմանագրի կետերում սա ներառված է, թե ոչ։ Ես եւս մեկ անգամ պետք է նշեմ հետեւյալը։ Ցանկացած տեսակի խաղաղության պայմանագիր, ցանկացած տեսակի բնականոն հարաբերությունների հաստատման ուղղված փաստաթուղթ պետք է հիմնված լինի փոխադարձ վստահության եւ, սենց ասեմ, կոնսենսուսի, այսինքն միջազգային հանրության մոտ առկա կոնսենսուսի հետ կապված։ Մենք քննարկում ենք այս հարցերը այս համատեքստում եւ ես չէի ուզենա, որ մենք ինչ որտեղ, ինչ որ, չգիտեմ, լրատվամիջոցի կամ մեկ այլ լրատվամիջոցի, որը հղում է կատարում, մեկ այլ լրատվամիջոցի, որը հղում է կատարում մի փաստաթղթի, որից հետո որը հղում է կատարում մեկ պաշտոնատար աղբյուրի եւ ասենք, որ գիտեք, սա դարձել է նախապայման կամ բան։ Ես կխնդրեմ, որպեսզի լրատվամիջոցները եւս այս գործընթացում փորձեին հնարավորինս, հա, աջակցող դիրքորոշում բռնեն, որովհետեւ մենք ըստ էության ասում ենք հետեւյալը. խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցված է, մենք այդ տեքստով շարունակում ենք առաջ եւ շատ կարեւոր է հիմա ձևավորել հատկապես այն զարգացումների լույսի ներքո, որը առկա է այսօր մեր հարավում կամ մեր հյուսիսում, գիտեք բոլորդ, անհրաժեշտ է ունենալ այնպիսի փոխվստահության միջավայր, որը թույլ կտա երկարատև կայուն խաղաղություն կնքել։ Այսքան։